Կներեք, ես մի փոքր ուշացել եմ։ Բայց 40 րոպեն շատ է, չէ՞, մի քիչ ուշանալու համար։ Ուղղակի խցանումներ էր, կներեք, չէի սպասում, որ այսպես Բայց կուշանամ։ այսօր աշխատանքային օր չի, ինչ խցանում։ Դե, չգիտեմ, համեցեք Գայանե ջան։ Ինչ գործունեություն է։ Իմը գեղեցկության սրահ է լինելու։ Ձեզնից երևաց, որ գեղեցկության սրահ է Շնորհակալ լինելու։ եմ։ Ասեմ, որ առաստաղի բարձրությունը 4.30 է ու շատ լավ տարբերակ է ձեզ համար, ընդհանուր մակերեսն է 160 քառակուսի մետր է։ Բյուրեղ թաղամասում ենք, լավագույն թաղամասներից մեկն է, 2000-ից ավել բնակարաններ, 5000-ից ավել բնակիչ, նաև սպորտզալ է լինելու, լողավազն է, որտեղից եւս ունենալու եք հաճախորդներ։ Ես հասկացա ձեզ, իսկ գինը կասեք։ Ասեմ, որ այս հատվածում էլ կոմերցիոն տարածքներ գրեթե չկան։ Սա շատ լավ առաջարկ է ձեզ համար։ Իսկ գինը կարող է ասեք վերջապես։ Ասեմ, որ նաև կարող ենք ֆունդամենտալ վերանորոգումը իրականացնել ձեզ համար եւ հարկերն էլ են մտնում արժեքի մեջ։ Բայց ոնց որ գինը չեք ուզում ասեք։ Ուզում եմ ասեմ, որ նաև գնի մեջ հարկերն էլ են մտնում, Դայանա ջան։ Իսկ գինը ընդամենը 15,000 դրամ, այսինքն մոտ 2.4 միլիոն, 2.4-ից 2.3։ Ընդամենը 2.4 միլիոն։ Ոնց հեշտ եք ասում։